Հայաստանում այս տարի ավելի քիչ երեխաներ են լույս աշխարհ եկել։ Հունվար-հունիս ամիսներին մեր երկրում ծնվել է 18,719 երեխա, նախորդ տարվա նույն ժամանակահատվածի 19,249-ի փոխարեն։ Այս ժողովուրդը աղքատ է, սարկեցին աղքատ։ Հələ որ այդքան էլ կա լավ է։ Մարդկանց սոցիալական վատ վիճակ, որտեվ երեխաներին պահելա պետք։ Եթե մի երեխա դպրոց չի կարողանում գնալ, էլ կարող են երկրորդը բերեն։ Ինքս ես չեմ ամուսնանում, չնայած մեր ցանկությունն է, որ ծնողս պատվիրեն շատ զավակներ ունենան, բայց դե պայմաններ են ինչի։ Էդ էլ է կախված իմ հնարավորություններից, երևի երկու։ Ես մի երեխա ունեմ, մինիմումը 3 մեր շրջապատում շատերը ունեն։ Զուտի ничего не дают, в Москве хоть дают։ Իրազեկ քաղաքացիների միավորումն ուսումնասիրություն է արել եւ պարզել, Հայաստանում ինքնասպանության եւ ինքնասպանության փորձերի թիվն աճել է 23%-ով։ Այս տարվա 6 ամիսներին գրանցվել է այդպիսի 397 դեպք։ Ընդ որում ինքնասպանության են դիմում հիմնականում 30-ից 65 տարեկան տղամարդիկ։ Ինքնասպանություն կատարողների շուրջ 50 եւ ինքնասպանության փորձ կատարողների 65%-ը գործազուրկ է։ Государство должно, конечно, обращать на это внимание. Стыдно, позор, что в наше время вот все вот такие прелести, все есть, и люди кончают самоубийством. Иногда не справляется с трудностями. Бывает ведь так тяжело иногда. Իսկ փորձագետները հիշեցնում են ամուսնությունների, ծնունդների եւ ինքնասպանությունների տխուր վիճակագրության հիմնական պատճառը Հայաստանի տնտեսության վիճակն է։